Էջ 312, մի գնա որթյակ։ Մի գնա որթյակ, այդ աժան ճամփով, որ քեզ կտանի դեպի կործանում, այլ քայլիր ինձ հետ, իմ օրա հետո, դեպի վերտանո թագավորություն, քայլ դու, քայլիր դու ինձ հետ, անհոգ ու վստահ, քայլիր իմ կամքին ապավինելով, այն ժամ կտանեմ քեզ մի այլ աշխար, գեհենի դաժան բոցից փրկելով։